Պաշտպանության նախարարությունը հերքում է Սև լճի տարածքում հայ եւ ադրբեջանցի զինծառայողների միջև ծեծ կրթուքի լուրը։ Ռուսաստանի խաղաղապահ առաքելությունը հաստատել է ադրբեջանի զինուժի կողմից հայ խաղաղ բնակչի սպանությունը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը դատապարտել է Արցախում քաղաքացիական անձի սպանությունը։ Հակառակորդի կողմից Խաչիկ գյուղի բնակչին սպանելու փորձի դեպքի արդիվ քրգործ է հարուցվել։ Հայաստանի արտգործնախարարը հանդիպել է Ֆրանսիայի սենատի նախագահի հետ։ Ռուսաստանի եւ Ֆրանսիայի պաշտպանության եւ արտաքին գործերի նախարարները Փարիզում կքննարկեն Լեռնային Ղարաբաղի հարցը։ Հայրենիքում անվտանգ ապրելու իրավունքի իրացումը հնարավոր է միայն միջազգային ճանաչման պարագայում, Արցախի ազգային ժողովի խմբակցություններ։ Լոս Անջելեսի քաղաքապետարանի շենքը լուսավորվել է հայկական եռագույնով Արցախյան 44-օրյա պատերազմի հրադադարի առաջին տարելիցի առիթով։ Սինգապուրի իշխանությունները կդադարեն վճարել COVID-19-ից չպատվաստվածների բուժման համար։ Արձանագրվել է կորոնավիրուսի 1675 նոր դեպք, առողջացել է 1277, մահացել 69 մարդ։